Դու այնքան սոխ ես, որ ոնց որ թրիք լինես, այ կոկորդս։ Բոլորին բարև, ձեզ հետ է Ֆանկեն ստուդիոն։ Արեսուր կորան։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ես հիվանդացել եմ կոկորդս։ Իսկ մի հատ պրոբլեմ էլ կա, անիմի Ռևեննի Ավինյան, անիմի Ռևեննի Դանոմկա Սորենտոն, շատ դժվար է իրականացնելը, դրա համար կլինեն այս զոմբի վիճակով։ Պատմեմ, թե ինչ է տեղի ունեցել անցած կռիվից հետո։ Մենք գիտենք, որ Ավինյանը դահանակը կոխել է Սորենտոյի գլուխը և արյունը պզած էլա։ Հիմա Սորենտոն հարություն է առել և ուզում է վրեժխնդիր լուծել Ավինյանից։ Ինչ է նա դրա համար անում։ Սկզբի համար նրանք իրար վրա խոսում են, գոռում են, կռիվ, տփոց, կիսաբաց լուսամուտ, մի րոպե։ Եվ Դոմինիկո Սորենտոն հանեց զաժիգալկան և պաժառ տվեց Ավինյանի գլուխը։ Ավինյանի գլուխը տաքացավ, Ավինյանը իրեն լավ չէր զգում։ Ավինյանը սկսեց բերանը բացել։ Հու, 300 դրամ, 300 դրամ։ Եվ այսպես Դոմինիկո Սորենտոնը իրան մի քիչ լավ զգաց, քանի որ վառել է Ավինյանի գլուխը։ Բայց Ավինյանը պրոմախ չէր և Ավինյանը նայեք ինչ է անում մեր Դոմինիկո Սորենտոյի բերնին։ Ավինյանը հանեց իր վարունգը և կերցրեց Դոմինիկո Սորենտոյին։ Դոմինիկո Սորենտոյի դուրը եկավ, բայց նա հասկանում էր, որ ամոթ է և ինքը իրեն լավ չզգաց ու նայեք ինչ եղավ։ Եվ ուշադրություն, Դոմինիկո Սորենտոյի բերանից եկավ շատ վատ բան։ Ճիշտ է, սա ավեքս փոշի, որը կարելի է առնել Նորտոն խանութների ցանցից, որը լավ տուն է, գնեք, խնդրում եմ, լավ էլի։ Մեր աղբերները արդեն իրար հետ եկը ժամանակը կռվում են և արդեն ժամանակն է բարիշեն, բայց նրանք հələ չգիտեն արժի բարիշել, թե չէ, որովհետև Ավինյանը ամեն ինչ թանկացնում է, իսկ Դոմինիկո Սորենտոն վերջնի կամ արունա գալը իրա վրայից, կամ ինչ ասեմ, կոմենտներում գրեք Լևոն, Գևորգ, ինչ կարծիք եք, քանի որ